Barev des Balekan ner yeterum noriz gdik showna esorva teman tavachik ses porno ira vichakner Nikhoskov gnatsin karach ara v obshchem barum net tuin pozgali motikanam es barmenin zeratanam asin vozin mazera kharasam sam lesi jail du es es barit era barmen arte gzgnas ban chigidi asmu de inch imanam karova yes em karova yes che եկել ես ինձ ականջով, սստա շախարը մատը բերում կողխումը բերանը, ասմը դե ուրեմ լսի, տերը որ գա, իրանք պոխանցես, որ աղջկեքի տուալետի թուղթը պրծել էր, այս մատով եմ որը սրպե։ Հանա մեկը ոպշմ թերթում հայտարարությունը տալի, ասմը պնտրում եմ տղամարդ, որ ինչ չծեցի, չկվրտի, չգիտեմ, անկողնում ինձ բավարարի, բան, հանա ոպշմ ով ես հայտարարությունը կարդում է, գալիս է աղջկը սրտով չի լում, ով գալիս է սաղին պասլատանում, բան, Մանկրի լավ չի սա որտունը կրնեմ, ոչ մի լրպետ ման չեմ գա։ Ասմը դե պլավա, բան չասի, բայց դե ձերել չունես, ասմը բա լավ չի, կեզի չեմ տպի, չեմ կարա տպեմ։ Հաբա անկողնում ոնց ես կեզ դրսևորելու, ասմը այդ ու տուպոյ լավը կունեմ, բայքու կարծիքով դրան զանգը ինչով եմ տվել։ Ես աղջիկը տղուն ասմը հատ լսի մի բան հարցնեմ էլի, ասմը ինչ էլ է, մը լսի ջինսով ես շատ եմ չաղերևում, ասմը ուզում ես ճիշտ իմանաս, ոչ ես նեղվի, ասմը չէ ասա, ճիշտը ասա, մը ես քերոջ հետ եմ քունը։ Ես կածի յոմբրին տգլոր նկարա ուղարկում, ես եմ ես ագերում նկարը սասավ կյանք, կրումը հա, ոնց ասիր ունեմ, հավանեցիր, ասմը հա, բախես տես կոնքրետ կարժ գերում, գոնը միած սմայլիկ դի, չի գիտեմ կոնպլիմենտ արա, ասմը կյանքս մի ձերով եմ գերում, մի ձերը զբաղված ար։ Ասմը կյանքս արի բրնաբարություն, բրնաբարություն խաղանք, ասմը լավ դը չեմ ուզում հավր չկ, ասմը բա կայֆոտ է էլի։ Արա ոպշմ 96 պոզայով սեքս են անում, զգյադ են աղջկան, ասմը կյանք գիտես Էյֆելյան աշտարակը քանի մետր, ասմը չէ, ասմը 355 մետր, ասմը բա գիտես քանի հատ բոլտա վրեն ձեքատ, ասմը չէ, քանի հատ, ասմը 17 միլիարդ հատ, աղջիկ ֆռում, ասմը, ասմը գիտես, ես չգիտեի, որ դու սենց խելացի ես կյանքս, ասմը դու քո ակարկը լավը քունեմ, ինչ կներիս խելացի, պրոստը որը ծրպելուս թերթիս մի կտոր մնացել է որ Մեկը միատ լրպի մոտիկ նմա, ասմա բարև ձեզ կներեք միատ ժամը չեիք ասի, սինց ամ ոյ աննա մոտոցի լեզու ունես, տար տար են պատի, հետև ինչ ուզում ես արա։ Ես ընգեր ընգերույ ժամը դրված են նգլում, ես աղջիկ ուշացած ագալի, ասմա կներ ես էլի կյանքս, ես ով միքիտ զարյաշկը էլ է, պրոստը գորդր ես միքիտ շատ էր, ասմա բա ինչ ես արել որել, ասատենամ, ասմա դե հեջ, աման լվա, լուբորկա, մինետ, ասմա մինետ, պիլասոս, պիլասոս։ Ոյ կյանքս, ասմա շարթունքները սարել են, ասմա բակես չէ ասի դուսեց որտա, կացի տարոսիկը միատ է գիտրի հակի վրից։ Ամա տղա ոպշմ աստանովքի մետա աղջիկը տենում, որը կծում բրնում, ասմա սրան ոս կպցնեմ էլի, կնում մոտիկ նումա, ասմա քրորիկ ջան, ու ին քրոջը շատ նման ես էլի, որ խնդրեմ կարամ կեզ, հրավ իրեմ պրոստը գնակ կավե սուրջ խմենք, ասմա ամել կշպխենք էլի, տենց գնում եմ ոպշմ կովեն խմում, ասմա քրորիկ ջան, արի գնենք հյուրանոց հաց ուտենք էլի մի կտոր, ուզում եմ կեզ ավելի լավ ճանաչեմ, քրոջ նման էլի պրոստը ասմա, ուրիշ բան չմտածես, բան ասենց ոպշմ կուտա տալ էլի սրան, արա տանում է հյուրանս ոպշմ, ենքան են զարյաշ կալնեն, միջը մութը ընգնում, ասմա կելել ենք կնենք առավոտ նոր կետ ասելի, ասմա ոս կնենք տոն, ասմա դե ոտ ու գլուխ կնենք, ասմա արխային աղբոր ու քրոշ նման էլի ոպշմ, բա, հելում պարկում են կնելու, մեկե մի կեր ժամ հետո ես գյադ են հելում, իսկ սմա սրան քունել, արա խոչի քունում, խոչի քունում, բա, արա ես աղջիկը ոպշմ սեքսից հետո խելքը գլուխն է ավկում, ասմա իլ լեկտի, բա դու ինձ ասում էր քո քրոշ նման եմ, քրոշ պես ես ինձ հարգում, սիրում, ասմա, ես ինչ արիր, ես հիմա ինչ եմ անելու, ես էր, ասմա, դու քրոջ հետ ես կվարվեր, ասմա, դե կյանքս եմ, ես ինչ անեմ, որ աղբերը ցնես բոզի տղա դուս եկավ։ Մի խոսքով եսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, ինչ վաղը։